Պարոն Կարապետյան, մինչև միկրոֆոնով հանրությանը կդիմեք, տեսեք, Երևանից իշխանական ու իշխանամերձ լրատվամիջոցները եւ գործիչները քննարկում են դարձյալ ձեր անձը։ Պարոն Կարապետյան, ձեզ դարձյալ մեղադրում են ձեր թիկունքում ունենալու այսպես նախկինների աջակցությունը, նախկին նախագահների, այս առնչությամբ ձեր դիտարկումները։ Ամեն անգամ նույն բանին չեմ ուզում անդրադառնամ, արդեն երևի չորրորդ անգամ նույն բանը խոսացել ենք, նույն բանը ասել ենք, ասենք իրենց առաջի ցուցակի երևի առաջի քվեներ ստացած 4-5 հոգուց մեկը իմիշելով առաջի տեղը վարչապետից հետո հանրապետական ա եղել, երկրորդը կամ երրորդը Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ ա եղել։ Իրենք ավելի շատ թող կենտրոնանան իրենց անցյալի վրա, մեր մաքուր անցյալում ինչ որ բան չփորձեն ման գալ։ Կուզենայի մի հատ հայտնել։ Այսօր բրիֆինգ նախատեսված չի, մարդիկ սպասում են պարոն Կարապետյանի խոսքին։ Ինչի նախատեսում ենք, որ ինչ-որ խոսք պատասխան լինենք։ Սիրուն չի։ Պարոն Կարապետյան, ձեզ մեղադրանքներ են հնչեցվում, որ 40,000 դրամներ եք բաժանել իբրև թե մարդկանց, իբրև թե մարդկանց այստեղ գալ կանգնելու համար, նաև խնդրում եմ այս մեղադրանքներին անդրադառնալ։ Դե պարզ է, որ մի բան պետք է անեին, իմ հիշելով ինչ որ սկրինշոտ են դրել, իրենք իրար գրած սկրինշոտ են դրել, լուրջ չի էլի, բանը, պարզ է, ասեմ, ի տարբերություն նախորդ իշխանություններին, այս իշխանությունը ունի լավ փորձ մարդկանց գլխին ինֆորմացիոն սարքելու ու այդպիսի բաներ է անում, բայց կարան հանգիստ լինեն, տենց բան չի լինում, դաղալություն չկա, մարդիկ իրանց կամքով են։ Ոչ, ոչ։ Որ ասեն։ Չէ, բոլորը իրավական առումով արդեն հասուն են ու հասկանում են, ու ով էլ որ դիմի, հաստատ իրենց կողմից ուղարկված մարդ կլինի, դրա համար տենց բան չի լինում։ Միջազգային արձագանքներին անդրադառնալով, այս գործի հետ կապված միջազգային տարբեր արձագանքներ եղան։ Այս պահի դրությամբ ինչ ունեք ամփոփելով միջազգային կառույցների արձագանք ձեր կողմից կա ինչ որ ամփոփում։ Մենք Պարոն Կարապետյանի հայրն ասեց, Նարեկ Կարապետյանը կխոսի, Մարիաննա ջան, հիմա Այո, ելույթով պիտի խոսեմ։ Միջազգային արձագանքներին անդրադառնանք, էլի, կա այս պահին ինչ որ ամփոփում, ովքեր են արձագանքել, ինչ կառույցներ, դիմել եք արդյոք միջազգային տարբեր այսպես ներկայացուցիչների։ Այո, իրավաբանները, մասնագետները հայտարարությամբ հանդես կգան, կա նաև Եվրոպայի հանձնաժողովի պատասխանը, որ հետևում են պրոցեսին, իրենք հետևում են, բայց շատ կարևոր է իհարկե մեր հասարակության ռեակցիան, այս ամեն ինչը արվել է, որ մեր հասարակության հույսերը ջարդվի, հենց դրա համար են անում, որ բոլոր հակազդեցությունների օջախները կարողանան զրոացնեն, բայց դա չի լինելու։ Այս ամեն ինչի պատճառը միայն դա է, ներքաղաքական, ներհայաստանյան։ Իսկ ինչ վերաբերում է եվրոպական ու միջազգային կառույցները, մենք ամեն երևի շաբաթ ստանում ենք միջազգային լրատվական միջոցներից հարցումներ եւ հարցազրույց անցկացնելու առաջարկություն, քանի որ բոլորին շատ զարմացրել է։ Ու շատ կարևոր բան եմ ուզում ասեմ։ Եթե մենք դեմը չենք առնում այս պրոցեսի, լինում են այն, ինչ այսօր ա եղել։ Այսինքն 6 քահանա, 8 քահանա ձերբակալվել է։ Հիշում եք, իրանք ասում էին, որ պայքարում են մենակ կաթողիկոսի անձի դեմ։ Կաթողիկոսի անձի դեմ են հիմա պայքարում։ Եկեղեցու դեմ են պայքարում, 8 քահանա են ձերբակալել, թող այդ հեքիաթները պահեն իրենց այդ բաներով, ոնց որ տարածեն, բայց դա հեքիաթ է։ Իրանք պայքարում են հայ առաքելական եկեղեցու դեմ, հայրենակիցներ ջան, այս իրանց հեքիաթներին մի հավատացեք։ 4 օր առաջ էլի Ադրբեջանի հոգևոր առաջնորդը հայտարարություն է անում, որ առաքելական եկեղեցին վտանգ է, 4 օր հետո էլի 8 հոգու ձերբակալում են։ Ոնց էլ մենք այդ մեսիջը ձեզ տանք, ձեզ մոլորեցնում են։ Այսինքն Ադրբեջանը հրանգավորում է այստեղի իշխանություններին, ինչ անեն, պարոն Կարապետյան։ Գիտեք, կա դեդուկցիա, դեդուկցիայով եմ ես հետ գնում, այսինքն կա փաստ եւ այդ փաստից նախորդած ամեն Ադրբեջանի հոգևոր առաջնորդի հայտարարությունից մի քանի օր հետո տեղի է ունենում այսպիսի մի դեպք։ Այս մարդիկ ոչ հոգևոր հովիվին են մեր եկեղեցու թիրախավորել, թիրախավորել են Հայաստանի ամենամեծ ռեպուտացիա, ամենամեծ վարկանիշ ունեցող կառույցին, հայ ժողովրդի համար, միավորող ուժին, Սփյուռքի հետ միավորող ուժին, որպեսզի հնարավորության դեպքում կարողանան հակազդեն հայկական պահանջատիրությանը ցեղասպանության ուղղությամբ։ Այսինքն, որպեսզի ցեղասպանության հետ կապված մեր ազգի բոլոր պահանջները ճանաչման հետ կապված բոլոր պահանջները, հնարավոր լինի ինչ որ ձև Հայաստանում արդեն չեզոքացնել այս ամեն ինչը, ինչ 8 քահանա, ես զարմանում եմ ինչ դեգրադացիա գնում իրանց մոտ, էլի։ Հանրային քաղաքական շրջանակները իրավիճակը փոխելու հնարավորություն էս պայն ունեն, հարված իրենց վրա վերցնելու, որ եկեղեցին չմնա մենակ։ Այն բաները, որ իրանք հայտարարում են, այդ 40,000 դրամ, էս այն, իրանք վախենում են այն ազդեցությունից, այն տպավորությունից, որ ստացել են։ Երեկ մի քանի հազար մարդ 12 ժամ, 10 ժամ ստեղ սպասել է։ Դա իրանց ցույց է տվել, որ չեն հոգնում գնում։ Մեծ մասը չի հոգնում գնում, այսինքն բոլորը հետևողական մնում են։ Թող իրենց հույս չտան։ Քանի որ իրենց գործելաոճին բնորոշ է, արդյոք երեկվանից հետո ինչ-որ հետապնդումներ, չգիտեմ, եղել են այստեղի մասնակիցների նկատմամբ ինչ-որ բաներ։ Հետապնդումները դա կարճաժամկետ խնդիրներ են, էդի ուղղակի ունի նպատակ մարդկանց ինչ որ մտքեր առաջացնելու մարդկանց մեջ, բայց տենց խնդիր ինձ թվում է ով որ գալիս է ինքը արդեն գիտի, արդեն հասկանում է ուր է գալիս ու հասկանում է որ բոլոր հետևանքներին ինքը պատրաստ է իր գաղափարի համար։ Շատերի համար կարևոր է որ միայն Սամվել Կարապետյանի համար չեն գալիս, իրենք տեսնում են Սամվել Կարապետյանի մեջ այն հույսը, որ կարող է վերջնականապես հավասարակշռվել ու հավասարակշռել այս մարդկանց այս անսահման արդեն դարձած ապօրինությունները, այսինքն մարդ պայքարում է եկեղեցու իբր հոգևոր հովիվի դեմ, բայց այսօր եկեղեցին արդեն փակ է։ Ինչն է, ինքը ասում է ես եկեղեցու հետևորդ եմ, եթե եկեղեցու հետևորդ ես, 8 քահանա, ինչու ես ձերբակալել, ինչու ես կալանավորել։ Սա հարգելի հայրենակիցներ համոզում են, ինչ որ ձև իրանց մեդիա ռեսուրսներով ձեզ ուզում են մոլորեցնեն, իրանք ուզում են եկեղեցին թուլացնեն, ոնց ասեմ ձեզ, եկեղեցին թուլացնում են այս մարդիկ, որ իրանց նպատակները կատարեն, այն նպատակները, որի պարտավորությունը ամենայն հավանականությամբ վերցրել են։ Շնորհակալություն։